Մեր տեսանյութը երեխաների գաղթունի մասին է, դիտենք և վերադառնանք. Նորասնի գանգի ոսկրերը փափուկ են, ինչի շնորհիվ երեխայի գլուխը կարողանում է դուրս գալ ծննդաբերական ուղիներով։ Ոսկորների կարանների միացման տեղերում շոշափվում են բաց հատվածներ, որոնք կոչվում են գաղտուններ։ Նորացին երեխայի գանգի վրա կան արտահայտված 6 գաղտուններ. 4 կողմնային, 1 առաջնային և 1 ծոցրակային։ Կողմնային գաղտունները փակվում են ծննդաբերությունից հետո առաջին 2-3 օրերի ընթացքում, ծոցրակային գաղտունը փակվում է առաջին 2 ամիսների ընթացքում, իսկ դիմային ոսկրերի և գագաթային ոսկրերի միջին հատվածում գտնվում է առաջնային մեծ գաղտունը։ Նա ունի ռոմբաձև տեսք, այդ բացվածքի նպատակը այն է, որպեսզի ուղեղը աճելու տեղ ունենա։ Գաղտունի չափերը 0.5-ից մինչև 3.5 սանտիմետր համարվում են նորմայի սահմաններում։ Մեծ գաղտունը, առաջնային գաղտունը, փակվում է 80% դեպքերում մինչև 1 տարեկան հասակը։ Ըստ բժշկագիտության, երեխայի ոսկրերը պետք է վերջնական կարծրացած լինեն մինչև 2 տարեկանը։ Գաղտունի չափերը կախված է երեխայի ուղեղի աճի և նրա ոսկրային համակարգի զարգացման հետ։ Եթե երեխայի գլխի չափը համապատասխանում է իր տարիքային առանձնահատկություններին, գաղտունի չափը որոշակի նշանակություն չունի։ Փոքր գաղտունը առաջանում է փոքրագլխության ժամանակ, միկրոցեֆալիայի ժամանակ, հիպերթիրեոզի ժամանակ և վիտամին D-ի փոխանակության խանգարման ժամանակ։ Մեծ գաղտուն ունենում ենք Դաունի սինդրոմի ժամանակ, հիդրոցեֆալիաների ժամանակ, ենցեֆալոպատիաների ժամանակ։ 1% դեպքերում առաջնային գաղտունը կարող է փակվել նաև 3 ամսականում։ Այս պարագայում ևս, եթե երեխայի գլխի չափերը համապատասխանում են տարիքային ստանդարտներին, անհանգստանալ պետք չէ։ Մեծ գաղտունը և փոքր գաղտունը ցուցում չեն վիտամին D-ի քանակի ինքնուրույն որոշման։ Եթե գաղտունը փոքր է, չի նշանակում, որ պետք է պակասեցնել վիտամին D-ի ընդունման միանվագ դոզան, և եթե մեծ է, ավելացնել։ Մայրիկները հաճախ վախենում են գաղտունին ձեռք տալ, մտածում են, որ թեթև հպումը նույնիսկ կարող է վնասել երեխային։ Բժիշկները վստահեցնում են, որ դա թյուր կարծիք է, քանի որ գաղտունը ծածկված է ամուր շարակցական թաղանթով։ Երեխայի անհանգստության ժամանակ, լացերի, փսխումների ժամանակ, բարձր ջերմության ժամանակ կարող են ունենալ գաղտունի բարձրացում։ Բավական է երեխան հանգստանա և գաղտունը ինքնին նորից վերադառնում է իր նորմալ չափերին։ Ունենք նաև ներսընկած շատ գաղտուն, դա լինում է ջրազրկումների ժամանակ։ Շատ հաճախ մայրիկների ուշադրությունը գրավում է գաղտունի շրջանի անոթազարկը։ Դա նորմալ երևույթ է, այդտեղով անցնում են զարկերակներ։ Պետք է իմանալ նաև, որ անոթազարկը կարող է արագանալ բարձր ջերմության ժամանակ։